Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Շնորհակալություն։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ բոլորդ ներկա եք գտնվում մեր բոլորի առաջին հաշվետու ժողովին։ Սիրելի հայրենակիցներ, դա մեր շարժումը ուղղակի շարժում չի, մեր շարժումը ազգապահպան շարժում է։ Սիրելի հայրենակիցներ, մենք ապրում ենք մի օրեր, որտեղ այս իշխանությունները անցան բոլոր հնարավոր ու անհնարին կարմիր գծերը։ Սիրելի հայրենակիցներ, երբ իշխանությունը թիրախավորել էր մեր Հայաստանի հայ առաքելական Սուրբ եկեղեցին եւ երբ Սամվել Կարապետյանը իր աջակցության խոսքը ասեց, այդ իսկ օրվանից Սամվել Կարապետյանը գտնվում է ապօրինի անազատության մեջ արդեն 114 օր եւ ես ավելի քան համոզված ասում եմ, որ սա անընդունելի է։ Այս ճանապարհը ազգակործան ճանապարհ գիտենք, մեր ազգը լավ գիտի, անգամ օտար ազգերը լավ գիտեն, որ հայ առաքելական Սուրբ եկեղեցին մեր ազգի, մեր հայրենիքի, մեր Հայաստանի ամենակարևոր հենասյուներից մեկն է, եթե ոչ ամենակարևոր հենասյունը։ Սիրելի հայրենակիցներ, այսպես նայում եմ ու մեծ էներգիա եմ ստանում բոլորից հետ։ Մեր բոլորի շարժումը, մեր ձևով շարժումը, մեր հանրության մեջ, մեր ազգի մեջ, նենց մի նոր էներգիա է մցրել, որ ցենց ամեն օր մենք այդ էներգիան ստանում ենք ու բոլորս միասին զգում ենք այդ էներգիան ու հասկանում ենք, որ մենք անելիք ունենք, մեր անելիքը շատ կարևոր անելիք է, մեր Հայաստանի ու մեր հայրենիքի համար ու մեր ազգի համար։ Մենք ունենք մշակած հայեցակարգ, հայ առաքելական Սուրբ եկեղեցու իրավաքաղաքական հիմքերը բարելավելու համար։ Այս աշխատանքային, շարժման աշխատանքային մեկ ամիսը մեր բոլորի կատարած աշխատանքը այն ապացույցն է ու այսօրվա այն պատկերը, որ մենք տեսնում ենք, թե մենք մեր շարժումով ինչ ենք արթնացրել ինքներս մեր մեջ, մեր բոլորի մեջ, մեր ազգակիցների, չգիտեմ, մեր բարեկամների, հարևանների մեջ, հասկանում ենք, որ անելիք ունենք ու կարևոր անելիք ունենք։ Սիրելի հայրենակիցներ, մեր հետ միասին կարևոր գործ ունենք։ Ազգային արժեքների պահպանման, մեր մշակույթի պահպանման, մեր մշակույթը, մեր երեխաներին մենք պետք է պահպանող լինենք, փոխանցենք մեր երեխաներին, մենք պետք է ստեղծող լինենք եւ մենք մշակում ենք ծրագրեր, թե ինչպես պետք է պետությունը աջակից լինի, ինչպես պետությունը պետք է զբաղվի այդ աշխատանքով, ինչպես պետությունը պետք է լինի պահպանող ազգային արժեքների, մեր մշակույթի, թե ինչպես մենք պետք է լինենք ստեղծող, որպեսզի կարողանանք պահպանել եւ մի բան ավելացնել եւ փոխանցել մեր երեխաներին։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ եւս մեկ անգամ ասել, մենք
Շատ կարևոր գործ ենք անում։ Շատ կարևոր գործ ենք անում բոլորս։